որ երկու առաջ այս հարթակից հրապարակել են բոլոր քաղաքական ուժերի անունից Իշխան Սաղաթելյանը, առաջին կառավարության հրաժարական, երկրորդ ժամանակավոր կառավարության մասնագիտական կառավարության ձևավորում և երրորդ արտախորհրդարանական ընտրություններ, պատերազմող երկրում, երբ պետք է բոլորը բռունցք դառնային, ինչ էր Նիկոլ Փաշինյանի ու իշխող խմբակցության պատասխանը, քայլ լռություն է, քայլ լռություն, մենակ մի անխելքեին վստահեն, շիշ բռնողին, որ Արմեն Սարգսյանին պատասխանյուք կոպտի, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության պաշտպան, մեր անվտանգության պաշտպան, Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը քաղաքական հայտարարություն է անում, Նիկոլ Փաշինյանը վախենում է արձագանքել, մարդ չի մնացել, որ կող կկանգնի, մարդ չի մնացել, դրա համար է նույնիսկ պարլամենտում են վախենում խոսել, երեք տեսակ, այսօր տեսակ, ազգային ժողովում, ընդդիմությունը, իրենց բառերով ասեմ, բմլաաններ անունի քայլի, չեն ավարտակվում խոսել, երկու ելույթից ավել չեն ավարտակվում խոսել, ձենները կտրում են, մանդատը պահում են, ձայնը տրվում է Մարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության Նաեռնա Զորաբյան։